Նոյեմբերի 16-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի ունեցավ եպիսկոպոսական ձեռնադրություն և ոցում։ Ամենայն Հայոց Հայրապետի ձեռամբ եպիսկոպոսական աստիճան ստացան Բրազիլիայի Հայոց թեմի առաջնորդ Տեր Նարեկ Վարդապետ Բերբերյանը, Կանադայի Հայոց թեմի առաջնորդ Տեր Աբգար Վարդապետ Հովակիմյանը և Մայրաթորի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Վարդան Վարդապետ Նավասարդյանը։ Ձեռնադրության նախորդ օրը երեկոյան ժամերգությունից առաջ մարտաճարում կատարվեց ընծայացուների ուխտադրության արարողությունը։ Այս սուրբերը երթմնագրեր ստորագրեցին, վերահաստատելով հավատարմության իրենց ուխտը հայ առաքելական սուրբ եկեղեցուն և Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Կիրակի հայրապետական սուրբ պատարակը սկսվեց մարտաճարի Սուրբ Ստեփանոս նախասարկավագի խորանին, որտեղ կատարվեց նաև ընծայացուների հավատքի ուղղափառության քննությունը։ Սա ձեռնադրությանը նախորդող ամենահուզիչ պահերից է։ Ձեռնադրվող հոգևորականների խարտավիլակը, այսինքն օգնող եպիսկոպոսը, պատասխանում է հայրապետի հարցերին, վկայում, որ ընծայացուները սրբությամբ հեռու են պահել իրենց անձերը մեղքերից և ամենուր ընթացել են Աստծո կամքով, խոնարհությամբ, հեզությամբ և համբերությամբ։ Երեք վարդապետների խարտավիլակը Հնդկաստանի և Ծայրագույն Արևելքի հայրապետական պատվիրակ, Ավստրալիայի և Նոր Զելանդիայի հայոց թեմի առաջնորդ Տեր Հայկազուն եպիսկոպոս Նաջարյանն էր։ Ապագա եպիսկոպոսների արժանավորության մասին ամենայն Հայոց Հայրապետի առջև վկայում են նաև դպիրները, սարկավագները, քահանաներն ու եպիսկոպոսները, ինչպես նաև աշխարականներ։ Ավագ խորանին նորին սրբությանը սպասավորում էին Կոստանդնուպոլսի Հայոց Պատրիարքությունից Տեր Սահակ եպիսկոպոս Մաշալյանը և Ռումինիայի Հայոց թեմի առաջնորդ Տեր Տաթև եպիսկոպոս Հակոբյանը։ Աստվածային և երկնային շնոր շարականի երգեցողության ներքո վարդապետները ծնկի եկած վեր բարձրացնելով իրենց ձեռքերը վերահաստատեցին իրենց նվիրումը մայր եկեղեցին։ Այնուհետև շարականներին, քաղված սաղմոսներին և առաստված ուղված աղոթքներին հաջորդեց ոցման հանդիսավոր պահը։ Նորին Սրբություն Գարեգին II-ը եպիսկոպոսության կոչելով Նարեկ, Աբգար և Վարդան վարդապետներին սրբալույս մուրոնով ոծեց նրանց ճակատները և աջ ձեռքի բութմատները։ Ձեռնադրվողներին հանձնվեցին նաև եպիսկոպոսական գավազաններ և մատանիներ։ Նորահայոց եպիսկոպոսներն այսուհետ քահանայական ձեռնադրություն կատարելու իշխանություն ունեն, ինչն առավել պատասխանատու է դարձնում նրանց ծառայությունը։ Ձեռնադրումից հետո ամենայն հայոց կաթողիկոսն ին հայրապետական պատգամն ուղեց նորահայոց եպիսկոպոսներին և ներկա բարեպաշտ ժողովրդին։ Ձեռնադրության արարողությանը ներկային նաև հայ եկեղեցու թեմակալ առաջնորդներ, վեցի տանն կիլիկիո կաթողիկոսության միաբաններ, Բրազիլիայի և Կանադայի հայոց թեմերի թեմական խորհուրդների և եկեղեցականաց դասի ներկայացուցիչներ, կրթական ոլորտի ներկայացուցիչներ, բարերարներ, քրիստոնեական դաստիարակության կենտրոնի և Էորնեկյան հանրակրթական դպրոցի աշխատակիցներ և սաներ, ձեռնադրյալների հարազատները և բազում ուխտավորներ։ Տեր Նարեկ եպիսկոպոս Բերբերյանը ուսանել է Բեյրութի Վահան Թեքեյան վարժարանում, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանում, Նյու Յորքի Սուրբ Վլադիմիր ուղղափառ աստվածաբանական ճեմարանում և Սուրբ Ներսես ընծայարանում։ Որպես հոգևոր հովիվ ծառայել է Սփյուռքի բազմաթիվ հայկական եկեղեցիներում։ 2013 թվականին ամենայն հայոց կաթողիկոսի կողմից նշանակվել է Բրազիլիայի հայոց թեմի առաջնորդական փոխանորդ, այնուհետև ընտրվել որպես թեմի առաջնորդ։
Օծումի ընթացքին մեգագնթարտով մգարձեք իմ մանկության բահերը հիշեցի, այստեղ իմ ուսանողական շրջանը հիշեցի, ապրեցա այդ բահերը, որ ես այստեղ դասյարակվեցա, հոգևոր դասյարակություն ստացա, հավատքը զորացավ եւ իմ սերս, իմ Աստծուն եւ իմ ժողովրդին համար։ Իմ խորին երախտագիտությունները գուզեմ հայտնել նախ Վեհապար Հայրաբեդին, որ արժանի դեսավ ինձ բարձրացնելու եւ եպիսկոպոսական աստիճան շնորհելու։ Եպիսկոպոսությունը, ինչպես ես ուրիշ արիտներով ասած եմ, եպիսկոպոսությունը լոգ հպարտությունը չէ եկեղեցվո, եպիսկոպոսությունը մեզ համար խոնարհությունն է եկեղեցվո։ Տեր Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը կրթություն է ստացել Գևորգյան հոգևոր ճեմարանում Սալցբուրգի համալսարանի աստվածաբանության ֆակուլտետում։ Ծառայել է Հայաստանի եւ Սփյուռքի բազմաթիվ թեմերում։ Այս տարի ընտրվել է Կանադայի հայոց թեմի առաջնորդ։ Հոգին իհարկե իմ այս պահին ցնծության մեջ է, որովհետև մենք քիչ առաջ խորանի վրա մեր շնորհազարդ հայրապետի կողմից ոցումը ստացանք եպիսկոպոսական ձեռնադրության։ Դա անշուշտ մեծ պատիվ է մեզ համար, իբրև հոգևորականի, և նաև մեծ պատասխանատվություն մեր ապագա գործունեության, առաքելության և ծառայության մեջ մեր մայր եկեղեցուն։ Տեր Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը ուսանել է Շիրակի թեմի հոգևոր ընծայարանում, Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Արդեն 6 տարի է սրբազան հայրը ղեկավարում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնը։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության կոլեգիայի, Հանրային խորհրդի կրթության և գիտության ենթահանձնախմբի և Էկլով հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ է։ Նա համակարգել է Հանրակրթական դպրոցի հայոց եկեղեցու պատմություն առարկայի դասագրքերի խմբագրման աշխատանքները։ Տեր Վարդան եպիսկոպոսը Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից պարգևատրվել է Մովսես Խորենացու մեդալով մատաղ սերնդի կրթության և դաստիարակության գործում ներդրած ավանդի համար։ Այսօր մեծ ուրախություն է մեզ պատել հոգևոր եղբայրներիս երեք, որ Վեհապար Հայրապետի աչի զորությամբ ստացանք եպիսկոպոսական օծում, ծառայության ավելի մեծ դաշտ է բացվում համբերության, խոնարհության և եկեղեցու հավատարմության ճանապարհով Քրիստոսին ծառայելու, մեր սրբազան եկեղեցուն ծառայելու, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի առաքելությանը ծառայելու և մեր հավատացյալ հոտին, մեր հայ ժողովրդին ծառայելու համար։ Նշան Աբասյան, Արթուր Մանուչարյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։